Economicii նախարարության կողմից իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսական նշանակության հողերի միավորման կոնսոլիդացիայի աջակցության ծրագիրը։ Ծրագիրը մեկնարկել է 2023 թվականին և շարունակվում է մինչև 2025 թվականը։ Ծրագրի շրջանակներում նախատեսված է կոնսոլիդացված հողակտորներում գյուղատնտեսական նշանակության աշխատանքների կատարման դեպքում դրամադրել փոխհատուցում, շուրջ 50% փոխհատուցում, 10-ից 30 հեկտար հողակտորների միավորման դեպքում միավորվող հողակտորների քանակը պետք է լինի առնվազն 5 միավոր, երկրորդ դեպքում 30-ից 100 հեկտար հողակտորների միավորման դեպքում միավորվող հողակտորների քանակը պետք է կազմի առնվազն 10 միավոր, իսկ 100-ից մինչև 200 հեկտար միավորման դեպքում պետք է կազմի առնվազն 20 միավոր։